Գումարձի բաղախ բյուժամայնքում դպրոց այսուհետ չի գործի։ Աշակերտները միջև կառավարության որոշումը սեփական միջոցներով կհաջողեն հարակից համայնքի դպրոց։ Գարնան այն արձակուրդներ միայն առաջին դասարանցիների համար։ Կրթության և գիտության նախարարության որոշմամբ մյուս երեխաները այս գարնանը հանգստանալու փոխարեն կլրացնեն բաց թողնված դասերը։ Աշխատանքային խորհրդակցություն Վանաձորի քաղաքապետարանում, որոնք են այս շաբաթվա օրակարգային հարցերը, պարզել է մոլորակը։ Երկրաշարժ Լոռու մարզում որքան էր ցնցումների ուժգնությունը, 911-ը այսօրվա օրագրում։ Եվ միամսյակում ամենասպասվածը, օրվա շնորհավորանքը Լոռու մարզ պետարանի առողջապահության և սոցիալական ապահովության վարչության պետ Սամվել Լամբարյանից, օրվագինը դաշիշցի մանկաբույժ ինֆեկցիոնիստ Արփիկ Սահակյան։ Մոլորակում կանանց միամսյակը շարունակվում է։ Ֆորտունամարզայինի եթերում լրատվության ժամը, դուք դիտում եք մոլորակի հերթական թողարկումը։ Բարև ձեզ։ Եվ այսպես Լոռու մարզի Պաղաղ բյուժամայնքում դպրոց այսուհետ չի գործի։ Աշակերտները միջև կառավարության որոշումը սեփական միջոցներով կհաջողեն հարակից համայնքի դպրոց։ Դպրոցի վերակազմավորումը պայմանավորված է աշակերտների փոքր թվով։ Կրթության ոլորտի մարզի գլխավոր պաշտոնյայի հետ թեմայի վերաբերյալ զրուցել է Վաչե Մատինյանը։ Լոռու մարզի Պաղաղ բյուժամայնքի դպրոցը վերակազմավորվել է։ Աշակերտներն այսուհետ կհաջողեն Մեծավանի դպրոց։ Դպրոց ուներ ընդամենը 5 աշակերտ, որոնցից 3-ը արդեն մի քանի տարի է, ինչ հաջողում են Հարևան համայնքի դպրոց, իսկ մյուս 2-ը կառավարության որոշումից հետո տեղափոխվել են Մեծավանի հիմնական դպրոց։ Այդ երեխաների Մեծավանի թիվ 2 դպրոց հաջողելը միանգամից ավտոմատ առանց, ասենք, փաստաթղթային ձևակերպումների, քանի որ վերակազմակերպումը միավորելով Մեծավանի դպրոցին դասապրոցեսին մասնակցեցին։ Համայնքները միմյանցից գտնվում են 7 կիլոմետր հեռավորության վրա։ Մինչ օրս աշակերտներին դպրոց են հասցնում ծնողները սեփական միջոցներով։ Եթե համայնքը տեղափոխման խնդրի հետ կապված բարդություններ ունենա, մենք դպրոցի միջոցներով կկարողանանք կազմակերպել։ Իսկ ինչ վերաբերում է դպրոցի ուսուցիչներին, ապա Լոռու մարզ պետարանի կրթության մշակույթի և սպորտի վարչության պետ Մինա Սարյանը նշեց, որ Պաղաղբյուրի հիմնական դպրոցում համայնքից ուսուցիչներ չեն եղել։ Այդ բոլոր ուսուցիչները Պաղաղբյուրում աշխատել են հաճախելով Մեծավանի Ձյունաշոգի։ Մենք ոչ մի ուսուցիչ Պաղաղբյուրից չունենք։ Վաչե Մատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը։ Աշխատանքային խորհրդակցություն Վանաձորի քաղաքապետարանում, որոնք են այս շաբաթվա օրակարգային հարցերը և ինչ հանձնարարականներ են ստացել բաժինների պատասխանատուները։ Իմացեք տեսանյութից։ Դեմիրճյան, Շիրակացի, Աղայան, Ներսիսյան, Ուսանողական, Տիգրան։ Համայնքի ղեկավարը թվում է քաղաքի ամենավատ վիճակում գտնվող փողոցների անունները։ Հանձնարարում է ուսումնասիրել յուրաքանչյուր ավտոճանապարհում այդ և տվյալներ պատրաստել կառավարություն ուղարկելու համար։ 30 տարուց ավել է արդեն այս ծածկը։ Համայնքի միջոցներով մենք երբևէ հնարավորություն չենք ունենալու քաղաքի 200 կիլոմետր ճանապարհների վերանորոգումը կատարենք, տեսնենք կառավարությունը ինչ հնարավորություն և ինչ օգնություն կանի մեր քաղաքին։ Թե ինչ չափի օգնություն կտրամադրվի, Սամվել Դարփինյանը կանխատեսել չի կարող։ Փաստն այն է, որ քաղաքի 200 կիլոմետր ճանապարհներից միայն 18 կիլոմետրն են օրոգվել, թեև անգուց ժամանակը նոր ասֆալտն էլ չի խնայում, իսկ քաղաքացիները շարունակում են դժգոհել։ Ուստի քաղաքապետին մնում է միայն համայնքի սեփական միջոցներից ներքին ճանապարհների մի մասում փոսային օրոգումներ իրականացնել։ Համապատասխան բաժնի ղեկավարին ու ճանապարհը սպասարկող ձեռնարկության ներկայացուցչին հորդորում է հնարավորինս շուտ սկսել փոսային օրոգման աշխատանքները, սակայն հիշեցնում է՝ կապիտալ օրոգում անհրաժեշտ է։ Կապիտալ վերանորոգում նշանակում առաջ հերթի կոմունիկացիաների վերանորոգում, դիտավորների թողում, հացեվաճլական ամբողջ համակարգի վերականգնում, բարձյուրների տեղադրում, մայթերի վերանորոգում, ճանապարհի ծածկի վերանորոգում։ Այդ ամենը կատարելուց հետո նոր ասում ենք, ճանապարհը հիմնովին վերանորոգված է։ Խորհրդակցության ընթացքում բարձրաձայնվում է նաև երեկոյան ժամերին, մասնավորապես մինչև ժամը 22-ը, հասարակական տրանսպորտի հասանելիության հարցը։ Ոլորտի պատասխանատուն վստահեցնում է, երթուղայինները սպասարկում իրականացնում են սահմանված ժամկետներում։ Խոսվում է նաև քաղաքի սանիտարական մաքրության մասին։ Հաշվի առնելով իր ստուգացի արդյունքները, համայնքի ղեկավարը հորդորում է քաղաքի այգիների ու պուրակների վարձակալներին ևս մեկ անգամ հիշեցնել տարածքները մաքրելու մասին, իսկ համատիրություններին հանձնարարում է կարգի բերել շենքերի բակերը։ Եվ քաղաքի ամբողջ տարածքում ինչքան որ հողեր կան սեփական աշնորված, Տիգրան, դրանց տերերին զգուշացումներ գրեք, որ իրենց սեփականացրած տարածքները 10 օրվա ընթացքում լրիվ մաքրվի։
Խորհրդակցության ընթացքում անդրադարձ է արվում նաև քաղաքում տեղակայվելի գաղբարքերի մրցույթի վերաբերյալ լրատվամիջոցներից մեկով հրապարակված ապատեղեկատվությանը։ Համայնքի ղեկավարը նշում է, որ աղբարքերի պատրաստման համար անհրաժեշտ է 120 կիլոգրամ 2.5 մմ թիթեղով մետաղ, որի արժեքն արդեն կազմում է 100 000 դրամ, սակայն մրցույթի մասնակից 7 կազմակերպություններից հաղթող ճանաչված հիմնարկությունն առաջարկել է 76 000 դրամ։ Որոշում են գնումների իրական փաթեթն ուղարկել տվյալ լրատվամիջոցին և լրատվության մեջ համապատասխան փոփոխություն չիրականացնելու դեպքում անգամ ենթարկել պատասխանատվության։ Այդպես էլ արեք, ուրեմն այսօր էլ զգուշացնում եք, որ սա է մեր կրածքները, և եթե հերքում չտապ ճշմարտությունը չգրեք, այդ ժամանակ մենք դատի կտանք ու դատական կարգով բավական այն։ Հերմինե Յավրյան, Մհեր Թադևոսյան, Մոլորակ։ Կրկին կրթության ոլորտից գարնանային արձակուրդներ միայն առաջին դասարանցիների համար։ Կրթության և գիտության նախարարության որոշմամբ մյուս երեխաները այս գարնանը հանգստանալու ու փոխարեն կլրացնեն բաց թողնված դասերը։ Պաճառների մասին առաջարկվող տեսանյութում։ Գարնանային արձակուրդ կունենան միայն առաջին դասարանցիները։ Հայաստանի կրթության և գիտության նախարարությունը գարնանային արձակուրդի վերաբերյալ շրջաբերական նամակներ է ուղարկել մարզպետարաններ։ Շրջաբերականում մասնավորապես նշվում է, որ 2016 թվականի մարտի 21-ից 27-ն ընկած ժամանակահատվածում առաջին դասարանցիներին կտրվի գարնանային արձակուրդ, իսկ երկրորդից 12-րդ դասարանցիները ձմեռային արձակուրդի երկարաձգման պատճառով գարնանային արձակուրդ չեն ունենա։ Լոր մարզպետարանի կրթության, մշակույթի և սպորտի վարչության պետ Մինա Սարյանը նշեց, որ առաջին դասարանցիների արձակուրդը նախատես մեր մարտի 14-ից 27-ը։ Սուրշնչարական հիվանդությունների պատճառով ձմեռային արձակուրդները երկարացվեցին, արդյունքում նախատեսված երկուսի փոխարեն առաջին դասարանի աշակերտների գարնանային արձակուրդը կլինի 1 շաբաթ։ Նշեմ, որ առաջին դասարանցիների գարնանային արձակուրդները 2 շաբաթ են նախատեսվում, բայց մի շաբաթ նրանք դաս կանեն նախկինում բաց թողածը լրացնելու համար, եւ հաշվի առնելով հենց առաջին դասարանցիների տարիքային առանձնահատկությունները, երևի հենց դա հաշվի առնելով նախարարը լրացուցիչ գրությամբ թույլ է տալիս, որպեսզի նրանք 1 շաբաթ արձակուրդ ունենան գարնանային։ Երկրորդից 12-րդ դասարանի աշակերտներն այդ ընթացքում դպրոց կհաճախեն բաց թողնված դասերը լրացնելու համար։ Պաշեմատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Շարունակելով կրթության թեման տեղեկացնենք, որ Ֆորտունա Լոռու մարզային հեռուստաընկերության մոլորակ լրատվական ծառայությունը սկսում է մի նախագիծ, որը միտված է բացահայտել և ներկայացնել կրթության որակը մարզում։ Տեսանյութերը նկարահանման և պատրաստման փուլում են, այս մասին առավել հանգամանալից կխոսենք առաջիկա մեր թողարկումներում։ Եվս մեկ հայտարարություն, ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի տաշիրի գրասենյակից տեղեկացնում են, որ պատգամավորի կողմից հատկացվող սննդամթերքի բաշխումը շարունակվում է Օզուն համայնքում, իսկ մարտի 18-ին կմեկնարկի Արդվի, Այգեհատ և Հագվի համայնքներում։ Այլ համայնքներում սննդամթերքի բաշխման օրերի մասին Ֆորտունան լրացուցիչ կտեղեկացնի։ Երկրաշարժ Լոռու մարզում որքան էր ցնցումների ուժգնությունը, 911-ի այսօրվա օրագիրը ներկայացնում է Անի Հարությունյանը։ Հարգելի հեռուստադիտողներ, մենք գտնվում ենք Լոռու մարզային փրկարարական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոնում, մարզում գրանցված արտակարգ դեպքերի մասին կխոսենք 911 օպերատոր Աննա Ավալյանի հետ։ Խնդրեմ, ներկայացրեք գրանցված զանգերը ինչ բնույթի էին և ինչպիսին է իրավիճակը մարզում։ Գիշերը ժամը 1:02-ին Ստեփանավան քաղաքի արևելյան շրջանում երկրաշարժ է գրանցվել էպիկենտրոնում 3-4 բալ ուժգնությամբ։ Շնորհակալություն։ 911 օրագրի համար այսօր այսքանը։ Եվ միամսյակում ամենասպասված է օրվա շնորհավորանքը Լոռու մարզպետարանի առողջապահության և սոցիալական ապահովության վարչության պետ Սամվել Լամբարյանից, օրվա կինը՝ տաշիրցի մանկաբույժ ինֆեկցիոնիստ Արփիկ Սահակյան։ Մոլորակում կանանց միամսյակը շարունակվում է։ Սիրելի մայրեր և քույրեր, ջերմորեն շնորհավորում եմ ձեզ կանանց տոների կապակցությամբ, անգնահատելի է կնոջ դերն ու նշանակությունը մեր երկրի զարգացման ու առաջընթացի գործում։ Կանայք հատկապես մեծ ներդրում ունեն նաև առողջապահության ոլորտում, ուստի շնորհավորանքի ու բարեմաղթանքի ջերմ խոսքեր եմ հղում մարզի առողջապահության ոլորտի մասնագետ կանանց, որոնց ամենօրյա ջանքերի շնորհիվ կարողանում ենք առավել բարձր որակի ծառայություններ մատուցել մեր հասարակությանը։ Սիրելի կանայք, ցանկանում եմ ձեզ առաջընթաց ու հաջողություններ և վստահեցնում եմ, որ ամեն բան արվում է, որպեսզի դուք գնահատված լինեք և աշխատեք ավելի լավ պայմաններում,
Այդ նպատակով վերջին տարիներին մի շարք համայնքներում կառուցվել կամ նորոգվել են առողջապահական հիմնարկներ, իսկ մարզկենտրոնում շարունակվում է բժշկական կենտրոնի ու դրանից ծննդատան կառուցումը, որն ինչ խոսքի իր տեսակի մեջ մարզում բացառիկ է և շահագործումից հետո զգալի դերակատարություն կունենա ողջ մարզի համար։ Սիրելի կանայք և աղջիկներ, ցանկանում են բարօրություն և, որ ամենակարևորն է, առողջություն բոլորիդ, ընտանեկան ներդաշնակություն, երջանկություն։ Շնորհակալ ենք, որ կաք, շնորհակալ ենք այն ամենի համար, ինչ ունենք ձեր շնորհիվ, և առանձնահատուկ շնորհակալություն մեր տատիկներից ու մայրերից եկած հայ կնոջ կերպարը պահպանելու համար։ Միշտ ժպտացեք։ Լոռու մարզպետարանի աշխատակազմի առողջապահության և սոցիալական ապահովության վարչության պետ Սամվել Լամբարյան։Անցյալն է հարուստ։ Արփիկ Սահակյան կնոջը և Արփիկ Սահակյան մանկաբույժ ինֆեկցիոնիստին դաշիրում բոլորը գիտեն։ Աշխատել է 1959 թվականից ուղիղ 56 տարի։ Փրկված բազմաթիվ կյանքեր ու երկու անգամ վաստակավոր բժշկի կոչում։ Մեկ կապակցության մեջ տեղավորվող այս կենսագրությունը չունի ոչ մի կին։ Նրա կյանքի ուղիղ 70%-ը անցել է բժշկական կենտրոնում։ Այս ամենը պատկերացնելու համար պետք է պատկերացնել նաև մարդկային կյանքի գինը, որի համար կինը վճարել է իր ավելի կարևոր հարստությամբ՝ ընտանիքով։ Ես շատ եմ աշխատել, գիշերցերեք եմ աշխատել, 4 երեխան հետս, երեխեքը մեծը պահում էր երեխաներին, որ ես կարողանամ աշխատանքի գնալ։ Նույնիսկ նրանք սովորեցին ճաշել։ Հիշում եմ, ինքան բան եմ հիշում։ Երեխաները ճաշ եփել սովորեցին, ասում է Սահակյանը, նա նաև պատմում է, որ երեք տղան ու մեկ աղջիկը հաճախ ծածուկում փսփսում էին, մայրիկի տրամադրությունը լավ է, ուրեմն հիվանդների վիճակը ևս լավ է, եթե ոչ, ապա փոքրիկները միանգամից ենթադրում էին, որ ծանր վիճակում գտնվող հիվանդ կա, սա նշանակում էր, որ մայրիկին պետք է հանգիստ թողնել, չծանրաբեռնել նրան երեխաներին հատուկ հոգսերով։ Մայրիկը ավելի կարևոր բանի մասին է մտածում։ Ես ինքս եմ ռազմամ, ոչ թե երկու եմ, ես երկել չգիտեմ, մրմրըմ եմ, մեկ էլ տեսնեմ, որ բազեց մեկը մյուսին ասավ, գիտես ինչ, մաման երկումա, ուրեմ Պելագյան լավա, Պելագյան էլ ծանր հիվանդա, իմ ծանր հիվանդա, Պելագյան լավա, հետո բազելով եք ասի, մամա Պելագյան ոնց ասեցի լավա։ Ու այսպես մարդկային մի ամբողջ կյանք, այսպես մինչև հիմա, թեև կինը մեկ տարի է չի աշխատում, նրան մարդիկ հանգիստ չեն տալիս, դիմում են ամենատարբեր հարցերով ու ակնկալում փորձառու բժշկուհու օգնությունը։ Այսպես էլ երեխաները ճաշ եփել սովորեցին, բայց արդյոք երեխաները միայն ճաշ եփել սովորեցին, բնավ ոչ։ Ընտեղ նստի, իրանք եթե հարց կտան, ես կտան։ Եթե Սահակյանի ամուսինը չգար ու չհուշեր ամենակարևորը, կխոսեին տան պատերը, կխոսեր տան անհաշտ խաղաղությունը, կխոսեին իրերն ու անգամ լռությունը, կխոսեր, բայց կինը համեստորեն հարցի էր սպասում, որ պատմի իր ամենակարևոր կոչման մասին։ Մայրիկի մանկին, աղոթիր Աստծուն և ճանապարհը, դու ինձ ծնել ես, որ ես պաշտպանեմ իմ հողն ու ջուրը և իմ մայրենի, ճամփաթուր դու ինձ, թեև ես գիտեմ, որ գնում եմ մեծ փորձության, դու հպարտ եղիր, եթե չլնեմ ու հետ չկամ ես, օրհնիր մայրաբար, իմ Անուշ մայրիկ։ Անուշ մայրիկին ասված, հետո Անուշ մայրիկի դողացող ձեռքերով կյանք ստացած այս խոսքերը հատված էին ձոն նվիրված որդուս բանաստեղծությունից, որի հեղինակը Արփիկ Սահակյանն է։ Հիրավի նա, ինչպես յուրաքանչյուր հայկին, որդուն լույս աշխարհ էր բերել, որ պաշտպանի մեր հողն ու ջուրը, իսկ աղոթել, աղոթում է մինչև օրս, մայրաբար օրհնել, օրհնում է մինչև օրս։ Արտակը մի օր տուն մտավ ու իրեն պատմեց, որ եղնիկների ջոկատում բժիշկ չկա, պետք է մեկնի, կյանքեր են վտանգված, պետք է հայրենիքին ծառայել։ Արտակը չէր եկել, որ ինձ հարցնի, ասում է կինը, նա եկել էր, որ օրհնություն ստանա, եկել էր, որ տեղեկացնի, որ մոր օրինակով հանուն մարդկային կյանքի թողնում է տունն ու գնում, որովհետև պետք է, այդ օրից անցել են երկար տարիներ։ Այսօր ամուսնու դողացող ձեռքերում արտակի լուսանկարն է, իսկ կնոջ շուրթերին ձոն նվիրված որդուս բանաստեղծությունը,
և հպարտություն, որ երեխաները բացի ճաշ եփելը հայրենիքին ու մարդկանց ծառայել սովորեցին։ Կրակոցներ ուշքին պայթյուն, հետո իջավ քարտուցում, առաջադրանքը կատարված է, արցունքը մեր մեր պարքաստում, նամակն էլ ձեռքս էր այրում, ախ չգիտեք ոնց է ուզում ապրել, կյանքս կտամ հայրենիքից, հոգիս աստծուն պատիվս ինձ, զայնքս որդում սիսկ սերս մայրերին կտամ, Վարդայած կբարի ժպի, վերջին խոսքեր պատիվ ուներ, բիբլիական մասիսի պես, դուխնիշտ խիզախ հայոց պաներ, պատիվ ուներ։ Ահա կնուջ ամենակարևոր կոչումը, զինվորի մայր, բժիշկ սոհված ազատամարտիկ Արտակ Խաչատրյանի մոր հարկի տակ հյուրեր հաճախ են լինում։ Դիանա Մարտիրոսյանը նրանցից մեկն էր։ Նախաձեռնության Տրոյա կրեդոգովազդային գործակալության, աջակցությամբ Ֆորտունա հեռուստաընկերության ու Լոռու մարզպետարանի կանանց միամսյակի կապակցությամբ անակնկալի եկավ նաև Արփիկ Սահակյանը։ Խաղարկության արդյունքում կնոջը բաժին հասավ Արայ Խանութ-Սրահի կողմից տրամադրված նվերը՝ արդուկ։ Շնորհավորանքներն ընդունելուց հետո Սահակյանը շնորհավորեց հայ կանանց միամսյակի կապակցությամբ։ Ուզում եմ, որ մեր կանայք, որ շատ աշխատասեր է և խելացի, գնահատվեն պետության կողմից։ Շնորհավորում եմ բոլորին, ցանկանում եմ առողջ երկար կյանք։ Իսկ ինչպես գնահատել անգնահատելին, ինչպես, ինչ գնով վճարել օրդակորույս մորը։ Ավարտված է կանանց միամսյակի 10-րդ օրը, առջևում է ևս 20 օր ու նույնքան անակնկալ։ Ավելեկան մատնահարդարման ստուդիան շնորհավորում է բոլոր կանանց ու աղջիկներին միամսյակի կապակցությամբ և առաջարկում ժամանակակից չխորոշիչներին համապատասխան ծառայությունների ամբողջական փաթեթ։ Ստուդիայի պրոֆեսիոնալ դիմահարդարը աշխատում է աշխարհահռչակ ապրանքանիշերի կոսմետիկայով։ Ստուդիայում կազմակերպվում են նաև դասընթացներ լավագույն մասնագետների կողմից։ Միրավելեկան, ձեր նրբագեղությունը մեր այցեքարտն է։Ավա Հարսանյաց սրահը շնորհավորում է կանանց միամսյակի կապակցությամբ և առաջարկում տոնական զեղչեր։ Հարսանեկան զգեստներ սկսած 30,000 դրամից։ Ինչպես նաև յուրաքանչյուր պատվերի դեպքում ձեզ սպասվում է հաճելի անակնկալ։ Ավա Հարսանյաց սրահ։ Ձեր հարսանեկան երազանքների իրականացումը մեզ մոտ։ Տաս Ֆարմադենտը շնորհավորում է կանանց և աղջիկների միամսյակը, բոլոր այցելուներին սպասում են հաճելի անակնկալներ և զեղչեր։ Բարձրակարգ սպասարկում, ցածր գներով։ Ատամնաբուժարան, ֆոտոէպիլացիա և դեղատուն, 3-ը 1 վայրում։ Քաղաք Սպիտակ, Սուրեն Ավետիսյան 336։ Յուրօրինակ տեսականի անմոռանալի հանդիպման համար Գագոր։ Օրվա լրահոսից առանձնացրել էինք այսքանը։ Մնացեք խաղաղությամբ, ցտեսություն։